Բարև ձեզ, ես Վահեգ Պրեմ SVS ճամփորդական գրասենյակից։ Այսօրվա պայմաններում airline-ները փոխում են իրենց cancellation, refund, change-ի policy-ները եւ երկեք միասին հասկանանք, թե ինչ են փոխում իրենք։ Ինչպես նկատեցիք, ես գտնվում եմ մեր գրասենյակում, բայց մոտ 2 շաբաթից ավել է, որ SVS ճամփորդական գրասենյակը չի աշխատում։ Մեր բոլոր գործակալները աշխատում են տանից, տանից են փորձում ձեզ օգնել։ Ուղղակի օրվա մեջ մի 2-3 ժամ տղաներիս հետ գալիս են գրասենյակ եւ շատ խտապարական հարցեր կա, որ փորձում ենք ավելի օպերեյթ լինել։ Այսօր որոշ airline-ներ փոխեցին իրենց policy-ները եւ հիմնականում հիշեցնեմ, որ այն մեծամասնությունը, որ տոմսերը գնել էին մինչև փետրվարի 29-ը եւ ճամփորդում էին մինչև մարտի 31-ը, նրանք տալիս են կրեդիտներ, երբեմն 1, երբեմն 2 տարվա համար, իսկ այն մարտիկ, որոնք ճամփորդում են, ասենք ամռանը սեպտեմբերին, բայց դες հանգիստ չեք զգում ճամփորդելու համար, այսօրվա պարագայում եթե փորձեք cancellation անեք, հիմնական ստանդարտ պենալտիներով է գնալու։ Բայց եթե մոտենալով օրերը եւ եթե airline-ները որոշ փոփոխություններ մտցնեն, կարող եք նաեւ օգտվել այդ պայմաններից։ Եվ հետաքրքիր մի քանի ֆակտ նորպես նշեմ ձեզ, օրինակ American Airlines-ը այս ժամանակներում ովքեր որ թռնում են, նա բլակ արեց մոտավորապես իր օթանավի տեղերի 50%-ը եւ մարդկանց հնարավորություն տվեց ավելի սոցիալական հեռավորության վրա նստեն, ավելի ֆլեքսիբլ լինել։ Եվ նույն պայմանները նաև նա առաջարկեց, եթե կենթաններ եք ձեր հետ տանում, նա այժմ չի թողնում, որպեսզի կենթաններ տանեք չեք տեղած բագեժների մեջ, որովհետև նա չի ուզում cancellation-ներ շատ ունի եւ ձեր կենթանները խցանված վիճակում գտնվեն։ Եվ նաև նա լիմիտավորեց իր food եւ beverage տալու սերվիզը, որպեսզի ավելի ապահով պահի ձեզ։ Բնականաբար airline-ները եւ օթակայանները ավելի մաքրման սերվիզը մի քանի անգամ ավելի շատացել են, որպեսզի ավելի անվտանգ եւ ապահով լինեք եւ օթակայաներում եւ airline-ի ներսում։ Եվ մեր SVS ճամփորդական գրասենյակում, եթե ինչ-որ մի հարցեր ունեք, դուք կարող եք մեր հիմնական հեռախոսահամարին տեքստ ուղարկեք, անպայման ձեզ պատասխանելու են մեր գործակալները։ Ամեն դեպքում ցանկանում եմ, որ բոլորը դինեք անվտանգ, ապահով եւ առողջ։